Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ես առաջարկում եմ սկսենք, ովքեր որ ուշացած կմիանան, ոչինչ թող միանան, որովհետև մենք սրահի խնդիր ունենք, երկար ժամանակով չենք կարողանա զբաղեցնել։ Ես ուզում եմ արձանագրել, որ իհարկե Հայաստանի եւ Արցախի պատմական առումով շատ ծանր իրավիճակում գտնվելով, այնուամենայնիվ կան խնդիրներ, որոնց վրա էլ չենք կարող աչք փակել, եւ ես երկրում չէի, վերադարձա ու իմ լրագրող գործընկերները ինձ խնդրեցին շտաբ քննարկում կազմակերպել եւ զանգվածային լրատվության մասին օրենքի փոփոխությունը քննարկենք այս հարթակում, որովհետեւ լրագրողական հանրությունը հերթական անգամ անտեղյակ է եղել, թե ինչ է փոխվելու եւ ինչու, և որևէ հիմնավորում, որևէ պատճառ չի քննարկվել լրագրողական որևէ խմբագրության կողմից, խմբագրության հետ կամ լրագրողական կազմակերպությունները պոստֆակտում իմացել են, որ ուղղակի այդպիսի նախաձեռնություն կա և զրկված են եղել առաջարկներ ներկայացնելու հնարավորությունից։ Ես իհարկե չեմ կարող ասել, թե ինչ գենետիկ անհամատեղելիություն է անընդհատ դրսևորվում լրագրողների նկատմամբ եւ պարբերաբար լրագրողների գործունեությունը խոչընդոտող տարաբնույթ քայլեր են իրականացվում եւ օրենքներ են ընդունվում, որոնք անընդհատ շրջանակը նեղացնում են, ինչպես խոսքի ազատության մասով, այնպես էլ ուղղակի զուտ լրագրողական գործունեությունը խոչընդոտելու մասով։ Բայց իմ նախաբանի խոսքում չեմ ուզում շատ երկար խոսել եւ առաջարկում եմ մենք ըստ էության քննարկենք հարցը, թեպետ հրավիրված են եղել խորհրդանական բոլոր խմբակցությունները ու նաեւ հրավիրված են եղել բնականաբար հեղինակները, բայց ինչպես տեսնում եք, նրանք ներկայացված չեն, ինչը շատ ցավալի է, որովհետև գոնե մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովը երբևէ խտրական վերաբերմունք չի դրսևորել որևէ պատգամավորի նկատմամբ, եւ ցանկացած քննարկման ժամանակ մշտապես մենք հրավիրում ենք բոլոր կողմերին, բայց ահա ունենք այն, ինչ ունենք, ցավոք սրտի։ Ես առաջարկում եմ այս պահին Հայաստանի ժուռնալիստների միության նախագահին ձայնը տալ եւ կխնդրեմ մոտենակ այստեղ, որպեսզի օպերատորների համար հեշտ լինի աշխատել, եւ ելույթ ունեցողները կխնդրեմ ուղղակի ինձ իմաց տան, մենք սկսենք մեր քննարկումը։ Շնորհակալություն։ Համեցեք Տիկին Սերանյան։ Շնորհակալ եմ Տիկին Թովմասյան, այս քննարկումը կազմակերպելու համար, արդեն երկրորդ քննարկումն է, որին մասնակցում եմ լրատվամիջոցների հարցերին անդրադարձող, եւ նախորդ անգամ էլ մենք տեսանք, որ դարձյալ նախագծերի հեղինակները, իշխող ուժի ներկայացուցիչները թե հրավիրված էին, սակայն հարկ չէին համարել մասնակցել։ Այստեղ մի կողմից փաստորեն նախագծի հեղինակ նախկին գործընկեր է, երկրորդը մարդ, որը պետք է արձանագրենք, որը 18 թվականի իրադարձություններից հետո հստակ թիրախավորել էր լրատվամիջոցները եւ նույնիսկ ցանկեր էր հրապարակել, թե ինչպիսի հարձակումներ սկսեն, որ լրատվամիջոցների դեմ սևերի սպիտակների բաժանել եւ այլն։ Սա շատ կարեւոր է, եւ նաեւ ըստ լրատվամիջոցների հրապարակումների հենց այդ անձը զբաղվել է հայտնի ՊՕԱԿ-ի շրջանակներում ֆեյքերի գործադրմամբ և կոնկրետ նույնիսկ դեպքեր են մատնանշվել։ Սա շատ կարևոր է արձանագրել։ Առաջին անգամ չէ, որ իշխանությունները նախագիծ են ներկայացնում առանց մասնագիտական համայնքի հետ քննարկելու, որոշ դեպքերում այսպես թրուցիկ ինչ-որ նշվել են որոշ կազմակերպությունների անուններ, բայց հիմնականում մասնագիտական հանրույթը տեղյակ չի լինում, թե ինչ նախագիծ է դրվում եւ անցկացվում հետագայում, նույնիսկ արդեն անիմաստ ենք համարում եւ որևէ հայտարարություն եւ որևէ քննարկում այս հարցերի շուրջ, առավելևս հիմա, երբ որ իսկապես շատ ծանր ժամանակաշրջան ենք ապրում, Արցախի եւ Հայաստանի այսպես ապագան է դրված զոհասեղանին, եւ մենք քննարկում ենք մի նախագիծ, որի հիմքերը բավականին կասկածելի են, հա,
Հիմա ինչ վերաբերում է այս նախագծին, մենք արդեն բազմաթիվ դեպքեր ենք ունեցել, երբ որ սահմանափակվել են լրատվամիջոցների իրավունքները, թեկուզ հենց ազգային ժողովում, օրինակ տեղաշարժի հետ կապված իրավունքները կամ լրատվամիջոցի ներկայացին բեյջից զրկելու դեպքի ենք ականատես եղել, և այդ իրավունքները վերականգնվել են դատարանի միջոցով, որը բավական լուրջ ռեսուրս է, հավատացեք, որևէ լրատվամիջոցի համար բանուգործը թողնել, ժամանակ վատնել, ֆինանսական ռեսուրսներ մատնել, ծախսել և զբաղվել ապացուցելու, հա, իրավունքներին տեր կանգնելու առումով։ Հիմա սա հերթական մահակն է իշխանությունների կողմից զանգվածային լրատվամիջոցների գլխին, և ակնհայտ է, որ նրանք կամայական որոշումներ են կայացնելու, որևէ գերատեսչություն այսուհետ որոշելու է, թե որ լրատվամիջոցը կարող է լուսաբանել, հարցեր ուղղել, տեղից մենք երեք էլ տեսանք ազգային ժողովում, մահավասիկ տենց հույշ, այդպիսի հույշ կարևոր խնդիրների շուրջ, ինչպիսի հարձակումների են ենթարկում լրագրողները, ովքեր փորձում են կամ հարց հնչեցնել, կամ հիշեցնել ինչ-որ դիրքորոշում, և այլն, մենք տեսնում ենք ակնհայտ հարձակման, սա արդեն ամենաթողություն է լինելու, բոլոր գերատեսչությունները սկսելու են սահմանափակել, տեղից կառավարությունում էլ լրագրողների աշխատանքը սահմանափակված է, ազգային ժողովում այլ գերատեսչությունների հետ աշխատանքները կարգավորված չեն, այսինքն առհասարակ բառացի եմ ասում, թքած ունեն լրատվամիջոցների կողմից ուղարկվող հարցերին, որևէ լրատվամիջոց կարող է ասել, թե ամսվա կտրվածքով որքան հարցումներ են ուղարկում գերատեսչություններին, լրատվական ծառայություններին, և ինչպիսի պատասխաններ են ստանում, կամ ինչպիսի, ինչպես են, այսպես ասած, արհամարվում այդ հարցերը։ Նույնիսկ չեմ խոսում այն մասին, որ լրատվամիջոցները հրավիրում են բոլոր կողմերին, և քննարկումների, և հարցազրույցների, և շատ հաճախ հրաժարվում են, շատ լավ, դա մարդինքն է որոշում, որ լրատվամիջոցին հարցազրույց տա, և այլն, բայց այդ դեպքում գոնե պետք է առնվազն բարի լինեն, պատասխանեն լրատվամիջոցների հնչեցրած հարցերին, դա էլ տեղի չի ունենում, հետո մեղադրում են լրատվամիջոցներին, որ միակողմանի կամ սուբյեկտիվ լուսաբան է տեղ ունեցել։ Հիմա, որպեսզի անդրադառնալով այս նախագծին, ինչու եմ կարծում, որ առհասարակ սա չպետք է նույնիսկ քննարկել, և Հայաստանի ժուրնալիստների միությունը իր հայտարարությամբ կոչ էր արել, հորդորել էր Հայաստանի կառավարությանը, որպեսի գծին հակառակ դեպքում, այո, կհաստատվեն այն ենթադրությունները, այն պնդումները, որ այս ամենը տեղի ունենա, կամ պատվերի ուղղակի ական ուժի ներկայացուցիչներ վիրավորել են լրատվամիջոցների, մենք տեսել ենք կառավարության ղեկավարի, իրենց թիմի ղեկավարի խրախուսանքը հրապարակային մակարդակում, սա եւս մենք դիտարկում ենք ոչ միայն խոսքի ազատության եւ ժողովրդավարական արժեքներին լրջագույն հարված հասցնող քայլ, այլ հենց ուղակի քաղաքական պատվեր իշխող ուժի եւ կառավարության ղեկավարի կողմից։ Այս օրենքում հստակ այս նախագծում շատ ինչ-որ արագ խնդիր են լուծում, ինչպես բոլոր նախորդ դեպքերում, պարտավոր էին հստակ սահմանել հավատարմագրման հիմքերը, որպիսի լրագրողի համար իր վարքագիծը կանխատեսելի լինի, և լրագրող օրինակ իմանա, որ դեպքում ինքը կարող է ազատվել, զրկվել հավատարմագրումից, հակառակ դեպքում դաշտը ազատված է, և կամայական որոշումներ կարող է ցանկացած գերատեսչություն որոշել, այսպես ու զրկել, ազատվել անցանկալի, որ ցանկալի լրագրողներից կամ նրանց կողմից գլուխներին ազատել անցանկալի հարցերից։ Այսինքն պետք է հստակ հիմքերը նշել, որ դեպքում ինչ հիմքեր կան, և որ դեպքում կարող է զրկվել հավատարմագրումից, ընդ որում խոսքը օրենքի որոշակիության պահանջի մասին է, որը ամրագրել են, և միջազգային համապատասխան կառույցները այդ թվում Վենետիկի պահանջներից է, և Հայաստանի սահմանադրությունը ի վերջո, օրենքի որոշակիության պահանջի խնդիր կա, և հիմքերը հստակ սահմանված չեն հավատարմագրման։ Հետևաբար, եթե հիմքերը չկան, ինչով են առաջնորդվելու, որպիսի զրկեն կամ որոշեն այս կամ լրատվամիջոցի լրագրողին ազատելու են։ Մենք բոլոր մեր հայտարարություններում նաև լրատվամիջոցներին ենք հորդորում, և մեր գոլեգաներին, որպեսի իրենք փորձեն հնարինս, այո, դժվար է աշխատել հիմա առավել ևս, փորձեն սահմանել, աշխատել էթիկայի մասնագիտական կանոնների շրջանակներում, առավել ևս ես ինչքան
հասկանում են, առավել բարդ ժամանակներ են մեզ բոլորի սպասում, ահա Վասիկ 5-րդ տարիքի շուրջ տեղի ունեցող առանձին լրատվամիջոցների հետ տեղի ունեցող հայցերը տասնյակներով, հա, հայցեր կան եւ պետք է իսկապես գոհեկաներիս եմ կոչանում միասնական լինել եւ յուրաքանչյուրս պատասխանատու լինենք, պատասխանատվություն կրենք մեր ամեն բառի, ամեն խոսքի համար, պահպանենք էթիկայի կանոնները, որովհետեւ մեզ շարունակելու են սպասվել դժվար ժամանակներ։ Սա քաղաքական պատվեր է, մահակ է, որին պետք է կարողանանք ոչ միայն գնահատական տալ, այլև դիմադրել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Սարյանյան, համեցեք պարոն Ֆարաջյան, ձեր հերթն է։ Ըստ էության, դուք ձեր խոսքի սկզբում եւս նշեցիք, որ հրավեր ուղարկվել է իշխանության ներկայացուցիչներին, մասնավորապես օրենքի նախագիծը ներկայացնողներին, ինձ համար զարմանալի չէր, որ իրենք չէին ներկանալու այս քննարկմանը, որովհետև ասելիք նախ եւ առաջ չէին ունենա եւ հիմնավորումներ, թե ինչու է պետք է հերթական անգամ սահմանափակվի լրագրողի գործունեությունը, չէին ներկայացնելու, առավել զարմանալի է ընդդիմադիր խմբակցությունների դիրք որոշումը այս հարցի վերաբերյալ։ Ես գիտեմ, որ հանձնաժողովում գոնե ներկայացված պատգամավորներից մեկ ընդդիմադիր խմբակցությունների նախկին լրագրող է եւ նրա բացակայությունը ինձ համար առնվազն զարմանալի է։ Վատ առողջ է։ Առողջություն մաղթենք մեր նախկին գործընկերոջը։ Հիմա վերադառնանք նախագծին։ 2018-ի հայտնի իրադարձություններից հետո սա հերթական իմ գնահատման փորձն է լրացնել ազատ խոսքը, լրացնել լրագրողներին, ովքեր իրենց ամենօրյա գործունեությամբ ներկայացնում են այն ամենը, ինչը իրականացնում է իշխանությունը իր քաղաքական գործունեությամբ, մարդիկ, ովքեր ամենօրյա գործունեությամբ վտանգ են ստեղծել Հայաստանի եւ Արցախի համար, ասում են, թե օրինակ ազգային ժողովի միջանցքում շրջող լրագրողը կարող է վտանգ ներկայացնել։ Մենք ամեն օր ազգային ժողովի մուտք գործելիս անցնում ենք բավականին անվտանգության խստացված ռեժիմով եւ հետեւաբար անհնար է, որ մենք մեր հետ բերենք իրեր, օրինակ, որոնք կարող են իշխանության համար վտանգ ներկայացնել։ Հետևաբար կարծում եմ, որ մեր քայլերի մասին մենք պետք է խոսենք, ոչ թե այն, թե ինչ է անում իշխանությունը։ Ես առաջարկել եմ նախկինում, երբ որ լրագրողների հետ լինում էին միջադեպեր, առաջարկում էի առհասարակ բոյկոտել խորհրդարանի գործունեությունը։ Ես կարծում եմ, որ գոնե այս կերպ իշխանությունը սիրում է, որ իրեն լուսանկար է, նրանք ամեն օր իրենց գործունեությամբ հայտնվում են իրենք ստեղծած իրենց սկանդալների կենտրոնում, այնպես չէ, որ լրագրողը գալիս եւ սկանդալ է ստեղծում այստեղ, իրենք իրենց հայտարարություններով, իրենց գործունեությամբ սկանդալ են բարի զբունի իմաստով։ Հետևաբար ես առաջարկում եմ մեր գործընկերներին բոյկոտել խորհրդարանում իշխող քաղաքական ուժի լուսաբանումը, կարծում եմ, որ սա լավագույն մեթոդներից մեկը կլինի, եւ հիմնավորումները կամ պատճառաբանությունները, թե հասարակությունը պետք է իմանա, թե ինչպիսին են իրենք, ինչ մտահորիզոն ունեն, կարծում եմ, որ բոլորիս համար գաղտնիք չէ, թե ով ինչ մտահորիզոն ունի։ Հետևաբար բոյկոտը, կարծում եմ, պետք է լինի լավագույն մեթոդներից մեկը, եթե այլ եղանակներ կլինի, նեն, չգիտեմ, ստորագրուհահավաքներ, որոնցով պետք է դիմել կառավարությանը, հետ կանչել այս նախագիծը, ես ինքս պատրաստ եմ միանալ, բայց կարծում եմ, որ քննարկումները հատկապես նրանց ներկայացուցիչների բացակայությամբ այդքան էլ արդյունավետ չեն լինի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, համեցեք Տիկին Գևորգյան։ Շնորհակալություն։ Ես նախ ուզում եմ գործընկերոջս առաջարկություններին անդրադառնալ, ինչու բոյկոտը ոչ այդքան արդյունավետ չի լինի, որովհետև ես կբոյկոտեմ փայլակ, դու կբոյկոտես, երրորդը կբոյկոտի, բայց մի քանիսը չեն բոյկոտի, ավելին շատերը չեն բոյկոտի եւ կփորձեն իրենց խնդիրը լուծել, որովհետև հիմա խնդիր կա ինֆորմացիա հայթայթելու որևէ տեղից, նաեւ խնդիր կա պարզաբանումների, օրինակ երկու օր է մենք խորհրդարանում փորձում ենք հասկանալ, ի վերջո Նիկոլ Փաշինյանը իր հայտարարություններով Արցախի կարգավիճակին առնչվող ինչ է ասում, ասում է, որ մեր պետությունը ձեռքերը լվանում է Արցախից, թե ոչ, ուղիղ տեքստով
ազգային ժողովում հնարավոր է, որովհետև կան նաև գլխադասային հանձնաժողովներ, որոնց ղեկավարները պարտավոր են նաև մեր հարցերին պատասխանել։ Ես կարծում եմ, որ իրենց համար շատ հարմար միջավայր կստեղծվի, եթե չլինեն այն լրագրողները, ովքեր փորձում են գոնե լրացուցիչ հարցեր տալ, գոնե փորձում են պարզաբանումներ ստանալ, պնդել, ինչու՞ չէ, կնճռոտ հարցեր տալ, որովհետև միայն իրենց պահվածքը, միայն իրենց վերաբերմունքը արդեն ցույց է տալիս, որ ոչ թե իրենք խնդիր ունեն այս կամ այն լրագրողի հետ, այլ իրենք խնդիր ունեն հանրությանը ճշմարտությունը ասելու հետ, իրենք խուսափում են խոսել մեզ հետ, որովհետև եթե մենք տալիս ենք ավել հարցեր, իրենց պատկերացրածից ավել հարցեր, ապա հանրության աչքերը կարող են բացվել, եւ ես չեմ կարծում, մենք տեղեկացված ենք, որովհետև այստեղ ենք, իրենց ավելի մոտ ենք գտնվում, բայց ես չեմ կարծում, որ լայն հասարակությունը տեղեկացված է եւ լայն հասարակությունը կարողանում է ճշմարտությունը մանիպուլյացիայից տարանջատել։ Մեր գործն է նաեւ հանրության ցույց տալ, թե ի վերջո այս մարդիկ ասում են մի բան, որը նախատեսված է եղել, որը օրինակ ասել են Քարոզարշավի ողջ ընթացքում, թե ոչ, թե պարզապես ստել են այն ժամանակ, հիմա էլ շարունակում են մանիպուլացնել, հիմա էլ մի նոր պատճառաբանություններ են հորինում, այսինքն իրականությունը մենք պիտի ցույց տանք, մենք պիտի լինենք այն հայլին, մեր աշխատանքը պիտի լինի այն հայլին, որին նայելով հանրությունը պիտի տեսնի ինչ է կատարվում։ Եվ ես համաձայն եմ նաև իմ գործընկերոջ այն նկատառման հետ, որ ցավալի է, որ այս պահին ընդդիմադիրները ևս չկան այս քննարկմանը, որովհետև տեսնում ենք նաև միտում, որ իշխանությունների պահվածքից սկսում են օգտվել նաև առանձին ընդդիմադիրներ, որոշելով թե որ լրագրողին եւ որ լրատվամիջոցին պիտի հարցեր տան, թե ոչ։ Իսկ ընդդիմադիրները իրենց պահվածքով պիտի ցույց տան, որ իրենք տարբերվում են, որովհետև պարբերաբար քննադատել են, այսինքն եթե հիմա իրենց համար հարմար իրավիճակ չէ խոսելու, դա չի նշանակում, որ պետք է սկսեն բոյկոտել առանձին լրագրողների կամ լրատվամիջոցների։ Եվ ինչ վերաբերում է այս իշխանության ներկայացուցիչներին, հա, ովքեր նախագիծը մշակել են, ապա պիտի ասեմ, քանի որ Տիկին Սեյրանյանն էլ խոսեց էթիկայի վերաբերյալ, պարբերաբար օրինակ ես մոտենում եմ Արթուր Հովանիսյանին, որը նաև խմբակցության քարտուղարն է, որը նաև լրատվամիջոցների հետ աշխատանքի պատասխանատուն է, փորձում եմ ասել, որ ինձ պետք է նաև իշխանության տեսակետը այս կամ այն հայտարարությունների վերաբերյալ, եկեք ասեք, որտեղ իր վրա է դրված պարտականությունը, նաև ով կարող է օրինակ հյուր գալ, ով կարող է մեզ հետ զրուցել, ով կարող է նաև բանավեճի մասնակցել։ Իրենք ուղիղ ասում են, այսինքն իրենց պատասխանը նաև, որ չեն խոսելու այն լրատվամիջոցների հետ, ովքեր իրենց վերահսկողությունից դուրս են։ Իրենք պատկերացնում են, որ ինչ ուզեն պիտի խոսեն, իսկ լրագրողը պիտի կանգնի, լսի, գլուխը թափահարի, իրենք թողնեն հեռանան։ Իրենք չեն ուզում գործ ունենալ մտածող լրագրողների հետ, իրենք ուզում են գործ ունենալ պարզապես ձայնագրիչների, կներեք, եւ բարձրախոսների հետ։ Իրենք ուզում են, որպեսզի մենք դառնանք իրենց գործիքը, պարզապես իրենց ասացները հանրությանը փոխանցելու համար, իսկ հանրությունը միայն մեզանից չի ակնկալում լսել, թե իրենք ինչ են ասում, հանրությունը ակնկալում է նաև մեր հարցերի միջոցով իրավիճակի վերաբերյալ ստանալ պարզաբանում, լսել կողմերին։ Հիմա այդ հնարավորությունը չի տրվում, ես բազմիցս, հիմա էլ պատասխանատու կերպով հայտարարում եմ, բազմիցս մոտեցել եմ խմբակցության քարտուղարին, ինքը ասացի արդեն ինչ դիրքորոշման շրջանակ ներում է հանդես եկել, ավելին ես ավելի վատ խմբակցության ղեկավար, քան Հայկ Կոնջորյանն է, ին ողջ գործունեության ընթացքում խորհրդարանում չեմ տեսել, որովհետև իրեն կարող ես բարևել, ինքը անգամ քեզ չբարևի։ Եվ միայն իմ հետ չէ, բազմաթիվ լրագրողների հետ այդպես լինում է, ես նույնիսկ ստիպված եմ եղել շատ մոտենալ, իտել, այսինքն մենք հիմա խնդիր ունենք այսպես, հա, իրենց հետ նաև շփվելու, որովհետև եթե քո բարևին չեն պատասխանում, դու առաջին հերթին մարդ ես, լրագրող ես, հետո եթե քո բարևին չեն պատասխանում, ունեն կանխակալ վերաբերմունք, ինչպես պիտի արձագանքեն քո հարցերին։ Պարզ մարդկային մենք ասում ենք բարև ձեզ, իրենք գլուխը չեն բարձացնում վերև, մի քանի անգամ ենք ասում բարև ձեզ, չեն պատասխան, մեծ դեպքում ինչ անի լրագրողը, ինչ է մնում լրագրողին, եթե ոչ հնչեցնել անմիջապես իր հարցը։ Օրինակ երեկ էլ նմանատիպ միջադեպ էլի գրանցվել էր։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, համեցեք պան Վարդուհին։ Ահա, դուք էլ կարող եք ձեր խոսքը ասել։ Ասում եմ, բարևելում ենք ասում, համ բարևում ենք մարդուն, ով բարևաճում է քո անդը ու առնվազն
Իսկ ինչ կստանա դրանից հանրությունը։ Հասարակությունը մեր եւ իրենց հարաբերությունները։ Ես առաջարկում եմ շարունակենք քննարկումը օրենքի վերաբերյալ։ Շնորհակալություն Տիկին Գևորքյան, համեցեք։ Բարև ձեզ, Արմլուր եմ լրատվական կայքից։ 2018-ի քաղաքական վերադասավորումներից հետո իմ մի շար գործընկերներ այն ուռ համոզմանն էին, որ գալիս է իշխանություն լրագրողի թիմը, լրագրողական համքարությունը, հետևաբար մեզ համար վառվելու են բոլոր լույսերը կանաչ։ Ես վստահաբար չունեի այդ համոզումը, չունեմ նաև այսօր, չեմ ունենալու նաև վաղը, եթե մեկ այլ ուրիշ գործընկեր հանկարծ Հայաստանում իշխանություն ձևավորի կամ գա իշխանության, որովհետև այլ է իրեն գործընկերներին այդպես ասած նեղը գցել։ Կհիշեք, ինչպես հայտարարեցին, թե բացում են ազգային ժողովի դարձերը հանրության առջև, հիմա կարող եք իջնել և տեսնել, կամ մարդիկ քայլելիս էլ կարող են տեսնել, ինչպես են զոդված այդ դարպասները։ Ես ազգային ժողովի աշխատանքները լուսաբանում եմ երևի 7 տարի, տեսել եմ 4 գումարում և չեմ հիշում մի դեպք, երբ լրագրողին անվտանգության այստեղ կան ինձնից առավել վաստակաշատ լրագրողներ, որ կփաստեն, որ նման բան չի եղել, չգիտեմ, էլ ինչ են պատրաստվում բերել։ Հիմա գալով բուն նախագծին, որ 3.5 օրը փորձեցի փորփրել հասկանալ, թե ի վերջո քաղաքացիական պայմանագրի պատգամավորները ինչ են առաջարկում։ Առաջարկում են զրկել լրագրողներին հավատարմագրումից բոլոր այն դեպքերում, երբ լրագրողը ինչ-որ վարքագից, էթիկա, օրենք կամ կանոնագիր կխախտի, ինչի մասին է խոսքը, չեն հստակեցնում։ Լինում են ազգային ժողովում միջադեպեր լրագրողների և պատգամավորների միջև, իհարկե լինում են։ Լինում են միջադեպեր, երբ ես համակարծիք չեմ իմ գործընկերների մեթոդաբանության, վարքագծի հետ, նման դեպքեր են լինում, բայց հիմա հարցը դրա մասին չէ։ Հարցը նրա մասին է, թե երբ է օրինակ ազգային ժողովի ղեկավարություն աշխատակազմը պատրաստվում ինձ լքել հավատարմագրումից։ Ենթադրենք, ես մի քիչ բարձր եմ ծիծաղում միջանցքում այդ ժամանակ եզերքում, ինչ որ մեկին հարվածում եմ այդ ժամանակ եզերքում, միկրոֆոնը շատ եմ մոտեցնում բանախոսին այդ ժամանակ եզերքում, թե իմ հակած հագուստը նրանց դուրը չի գալիս այդ ժամանակ եզերքում, թե առհասարակ պարոնի փոխարեն կամ չգիտեմ տիկնոջ փոխարեն օրիորդ եմ ասում կամ հակառակ այդ ժամանակ, այս հարցերի պատասխանը դուք չեք գտնի և պատգամավորները չեն ներկայացնել։ Ավելին, եթե այդ ամեն ինչը ներկայացնեն առանց մեզ հետ ազգային ժողովի աշխատանքները լուսաբանող լրագրողների, կլինի ոչ միայն բարոյականության կամ չգիտեմ մարդկանց հետ շփումների խախտում, այլ օրենքի հետ խախտում, եթե չեմ սխալվում, Ինգա ջան, դուք էիք գրել, որ հակասահմանադրական է, ես հուսով եմ ձեր խոսքում կանրադառնաք այդ հակասահմանադրական կետերին, և այսպիսի մի դրույթ կա արդեն իսկ գործող օրենքում, ազգային ժողովի կանոնակարգ օրենքում, որը որ կարգավորում է ազգային ժողովում հավատարմագրված լրագրողի կամ հավատարմագրվել պատրաստվող լրագրողի հետ հարաբերությունները, որտեղ որ նշվում է, որ եթե լրագրողը խախտում է ազգային ժողովի կանոնակարգը կամ վարքագիծը, որը որ արդեն իսկ հաստատված է, ապա ազգային ժողովի աշխատակազմը կարող է դիմել տվյալ լրատվամիջոցի խմբագրություն և փոխարինել խնդրել լրագրողին փոխարինել մեկ այլ լրագրողով։ Հիմա փաստորեն իշխանությունները ցանկանում են մահակ առնել ձեռքները և որոշել, որ ենթադրենք Սևակ Վարդումյանը, որ իրենց հարց կտա, այդ հարց իրենց սրտին հարիր չէ, դե ինչ է եղել, եկեք զրկենք հավատարմագրումից, կամ օրինակ Սևակ Վարդումյանը Facebook-ի իր էջում կորոշի մի գրառում անել, և այդ գրառումը ընդունելով որպես հրապարակային հայտարարություն, Սևակ
լեվակին կվերցնեն եւ կզրկեն հավատարմագրումից։ Այսինքն որևէ հիմնավորում եւ կարգավորում չկա։ Եթե այսինքն լինեին կետեր, ես մեծ ուրախությամբ կբանավիճեի, կքննարկեի, գուցե ասեի, «Էսա հանենք, սա դնենք, ինչ որ կոնսենսուսի գայինք», բայց երբ օթում հայտարարում են, թե մենք տալիս ենք հավատարմագրում, հետեւաբար մենք պետք է կարողանանք նաեւ այդ հավատարմագրումից զրկել, ընդունենք, որ աբսուրդ է։ Ես նախորդ օրը զրուցում էի օրենքի համահեղինակներից մեկի հետ, հարցազրույց է անում, ասում է, դա նույնն է, թե ոստիկանությունը, որ տալիս եմ Լիլի Մինասյանի հետ, ասում է, դա նույնն է, թե ոստիկանությունը, երբ տալիս է վարորդական իրավունք եւ այնուհետեւ կարողանում է զրկել, հիմա ազգային ժողովը կամ մեկ այլ գերատեսչություն տալիս է հավատարմագրում, հետեւաբար պետք է կարողանա զրկել։ Բայց ուզում եմ մի այսպիսի օրինակ տեր, ոստիկանությունը, երբ տալիս է վարորդական իրավունք կամ մեկ այլ կազմակերպություն, ոստիկանությունը հստակ նաեւ սահմանում է խմած լինելու դեպքում, լուսացույցը հատելու դեպքում, չգիտեմ, տարբեր այլ բաների դեպքում։ Դա այս դեպքում ինչպես վերցնեք եւ զրկեք հավատարմագրում։ Ես օրենքի համահեղինակներին կոչ եմ անում հետ կանգնել, մահակա մեր գլխին բանեցնելու այս անկապ եւ անդուր պրոցեսից եւ մեզ հետ քննարկումներ ունենալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Համեցեք Տիկին Մարտինյան։ Բարև ձեզ, շնորհակալ եմ քննարկումը կազմակերպելու համար։ Նախագիծը երբ ուսումնասիրեցի, մի քիչ դժվար է նախագիծ ասել, որովհետև երեք տող հիմնավորում է պետական մարմնի եւ լրատվական գործունեություն իրականացնողների միջև արդյունավետ համագործակցության մասով, միջտեր արդյունավետ համագործակցության մասին խոսելը մի քիչ ճոխություն է։ Ես կոչ եմ անում մեր պատգամավորներին, ընդդիմադիր խմբակցությունների, եթե այս նախագիծը ընդունվի, իսկ վստահ եմ, որ կընդունվի, անպայման դիմել սահմանադրական դատարան, որովհետև իրավաբանների հետ քննարկումները ցույց են տալիս, որ այս նախագիծը առնվազն սահմանադրության եւ մեր երկրի վավերացված մարդու իրավունքների միջազգային կոնվենցիայի 10-րդ հոդվածի հետ լուրջ խնդիր ունի։ Երկրի մայր օրենքը, ինչպես նաեւ մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիան, երաշխավորում է խոսքի ազատությունը, կարծիքի արտահայտման ազատությունը, որի կոնտեքստում կարևոր է տեղեկություններ ստանալու իրավունքը։ Լրագրողի հավատարմագրման կարգը տեղեկություններ ստանալու իրավունքի կարևորագույն պայման է, եւ լրագրողի հավատարմագրման կարգում նման կանոններ սահմանելը առնվազն հակասություններ ունի սահմանադրության հետ, որովհետեւ սահմանադրության մեջ սևով սպիտակի վրա գրված է, որ խոսքի ազատությունը, տեղեկություններ ստանալու իրավունքը կարող է սահմանափակվել միայն օրենքով, եթե դա անհրաժեշտ է ժողովրդավարական հասարակությունում, այլոց իրավունքների պաշտպանության, պետական անվտանգության, այսպես ասած, այսինքն այդ սահմանափակումը պետք է լինի անհրաժեշտ եւ պետք է ծառայի սահմանված նպատակներին։ Եթե նախագծի հեղինակներն այստեղ լինեին, ես իրենց կհարցնեի, որ նպատակին է ծառայելու այս սահմանափակումը, որովհետեւ վերոնշյալ նպատակներին, պետական անվտանգություն, պաշտպանություն եւ այլն եւ այլն, հաստատապես դա չի ծառայելու։ Երկրորդ, նախագծի հեղինակ Արթուր Հովանեսյանը Ազատություն ռադիոկայանի ծրույցում ասում է. Լրագրողը հավատարմագրումից կզրկվի, եթե սպառնա պատգամավորին վիրավորի։ Մի րոպե, արդեն պատգամավորը, արժանախագահը նման գործառույթ ունեն, եթե լրագրողը սպառնացել է, հարգելից կարող եք դիմել քնչական մարմիններին, հանցագործության մասին հաղորդում ներկայացնել, թող լրագրողը գնա պատասխանատվության ենթարկի։ Վիրավորել է քավլիցի, քաղաքացիական օրենսգիրքը դեռ գործում է, դիմեք դատարան։ Որևէ պաշտոնյա, պատգամավոր լինի, արժանախագահ, չինովնիկ, համատիրության ղեկավար իրավունք ունի որոշի դատարանի եւ քնչական մարմնի գործառույթները եւ ասի, այս լրագրողին սպառնացել է, զրկում եմ իրեն հավատարմագրումից կամ առհասարակ չեմ թողնում մտնի պետական հաստատություն, պետական շենք։ Երրորդ, այս օրենքը ուղղակի ռումբ է լինելու, որովհետև իմ գործընկերը առաջարկեց բոյկոտել, չլուսաբանել, բայց այս օրենքով բոլոր պետական մարմինները, համատիրության ղեկավարից սկսած, կարող են մեզ զրկել տվյալ շենք մտնելու հնարավորությունից։ Այսինքն մենք այսօր չլուսաբանեցինք այս իշխանությանը, բայց օրենքը մնալու է։ Մենք չենք կարող հանրությանը զրկել տեղեկություններ ստանալու իրավունքից։ Չորրորդ, այսինքն սա սրադեմը պետք է առնել միանշանակ վիճարկելով ՍԴ-ում։ Չորրորդ, սրադեմը պետք է առնել միանշանակ վիճարկելով ՍԴ-ում։ Չորրորդ, ներքին կարգապահական կանոնները առաջին հերթին գործում են այդ շենքում, տվյալ շենքում աշխատողների համար։ Սա ինչ ասում եմ, վերջի կետ ավելի շատ բարոյական քաղաքական դաշտում է, բայց եթե մենք նայում ենք,
Պատգամավորները իրենք պետական պաշտոնյային հանրային իշխանության մանդատով են օժտված եւ ավելի պատասխանատու են հանրության առաջ, քան լրագրողները։ Լրագրողները մասնագիտական հանրություն են եւ երբ որ մենք մի հետի նախադեպերը նայում ենք, լրագրողներին շատ ավելի բաց ազատության սահման է տրված, որովհետև ասվում է կոնկրետ նախադեպեր կազմը կարող է սադրի, կարող է վիրավորի, եթե հանրային շահը գերակա է։ Իսկ պատգամավորի դեպքում հիմա դուք ասում եք արքապահական կանոնները խախտել է, զրկենք հավատարմագրումից, բայց ձեզ ինչ անենք։ Եթե դուք վիրավորում եք լրագրողին, հայհոյում եք, սպառնում եք, կռվում եք, եթե ինչ անեք, քաղաքական պատասխանատվության չեք արժանանում, էթիկայի հանձնաժողով չկա, ոչինչ չկա, ինչ անել, որ այդ կանոնները առաջինը պահպանի պատգամավորը, հետո նոր խոսենք լրագրողների մասնագիտական վարքականոնի եւ այլնի մասին։ Ես չեմ ասում լրագրողները էթիկայի սահմաններից դուրս գործեն, բայց լրագրողները գործում են օրենքի եւ էթիկայի շրջանակներում, եւ եթե իրենց գործատուին ձեռնտու է, թե ինչպես է այդ լրագրողը իր գործունեությունը իրականացնում ազգային ժողովում, սադրում է, վիրավորում է, լավ է խոսում, վատ է խոսում, պատգամավորը պետք է դիմանա այդ բոլոր կտանքներին, որովհետեւ դա է պաշտոնյա լինելու գինը։ Սա վերջինը ավելի շատ քաղաքական, այսպես ասած բարոյական դաշտում է, որ մենք ավելի ազատ հանրություն ենք, բայց միեդույի բազմաթիվ նախադեպերում դրանք արձանագրված է, սադրելու իրավունքը, վիրավորելու հանրային գերակշահով դրանք արդարացված են, որովհետև հանրությանը մենք տեղեկություն ենք մատուցում եւ պարտավոր ենք այդ տեղեկություն ստանալու համար ամեն ինչ անել։ Իսկ առաջի 3 մասով ես վստահ եմ այստեղ աշխատելու տեղ կա եւ պետք է խնդրենք մեր պատգամավորներին ընդդիմադիր, եթե սա օրենքում այս փոփոխությունը ամրագրվի, անպայման դիմել սահմանադրական դատարան, որովհետև ստեղ նաեղ իրավական աստիճանակարգության խնդիր կա։ Դու չես կարող բերել ներքին, ըստ էության ինքը ասում է սահմանափակում պետք է լինի օրենքով, բայց օրենքի տակ մի հատ ներքին կարգապահական կանոններ ես դնում, դե կարող է մի հատ համատիրության ղեկավար աբսուրդ ներքին կարգապահական կանոններ սահմանել։ Դու չես կարող բոլորին թույլ տալ 4-րդ իշխանությանը զրկել իրենց առաջնային իրավունքից, իրենց մասնագիտական գործունեությունից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պարոն Մելքեր։ Հա, եկեք դուք համեցեք։ Ելու համար, որովհետև թերևս սա երևի միակ քննարկումն է, որը որ իրականացնելու ենք այս նախագծի շուրջ։ Ես նախքան այստեղ գալը զրուցել եմ Արթուր Հովանիսյանի օգնականի հետ, Սյուզիի, եւ ասաց, որ մտադիր չեմ բոլորովին նախագծի հեղինակը, համահեղինակները։ Ես գործընթաց թերթից եմ, անունս Ինարա Դանելյան։ Գործընթաց թերթից եմ։ Ես իդեպ սա արդեն որիորդ նախագիծն է զանգվածային լրատվության մասին օրենքում փոփոխության, որի մասով մենք նաև գրավոր առաջարկներ ենք ներկայացնում իշխանական թեկնածուներին, պատգամավորներին։ Կոնկրետ ես կուզենայի նախ համաձայնել գործընկերներիս հետ այն առումով, որ կարգու կանոնը հստակ սահմանված չէ։ Բացի այդ, լրագրողի հավատարմագրումը ինքը իրավունք է, լրատվամիջոցը կարող է օգտվել այդ իրավունքից, կարող է չօգտվել։ Այդ իմաստով այստեղ անհասկանալի է կոնկրետ ինչու է պետական մարմինը ինքն իրեն իրավունք վերապահում դադարեցնելու հավատարմագրումը կարգու կանոնի խախտման իմաստով։ Կարգու կանոնի կոնկրետ խախտման փաստեր, եթե ընդհանուր դիտարկում ենք, փաստերի համադրությունը թույլ է տալիս ասել, որ կոնկրետ կարգու կանոնը ավելի շատ խախտվում է հենց պետական մարմնի ներկայացուցիչների կողմից, քան լրատվամիջոցների կողմից։ Մասնավորաբար Էդուարդ Աղաջանյանի վերջին ասուլիսի վերաբերյալ հաղորդագրությունը կոնկրետ մեր լրատվամիջոցին լրատվական բաժնից ուղարկվել է այն նույն ժամին, որ ժամին պետք է տեղի ունենար այդ ասուլիսը։ Այսինքն սա կոնկրետ արդեն իսկ խախտում է հանդիսանում։ Երկրորդը, կառավարություն ԱԺ-ի հարցու պատասխանի ժամանակ լրագրողների օթիակում, մասնավորաբար առաջի օթիակում, ասենք տեղի ունենում հետևյալը, այնտեղ լրագրողների թվականակի մի քանի անգամ գերազանցում է կողմնակի անձանց թիվը, որոն կարող է նաև չներկայանալ, եթե հարցնում ես դու ով ես։ Առաջին շարքը ամբողջությամբ զբաղեցվում է կողմնակի անձանց կողմից, մինչդեռ պատուհանի ուղիղ ստորին հատվածում ձայնագրող սարքավորումներ են տեղակայված, եւ դա արդեն իսկ հուշում է, որ ռեգլամենտը պետք է կազմակերպվեր այնպես, որ առաջին շարքում լրագրող չհանդիսացող անձինք չնստեն լրագրողների օթյակում։
սա եւս խախտում է, սա էլ է կարգու կանոնի խախտում հանդիսան, բայց դրա համար ոչ ոք պատասխանատվություն չի կրում։ Ես առաջարկում եմ ավելի շատ նախագծի մասին, որովհետեւ մեր դաշտի խնդիրները բնականաբար շատ են, որ շատ չշեղվենք մեր բուն քննարկման թեմայից։ Շնորհակալ եմ։ Ես չեմ ավարտել։ Այո։ Ես ուղղակի ասացի, որ խնդրում եմ վերադառնանք թեմային, որ հասցնենք մեր մյուս գործընկերներին։ Ես հենց վերադառնում եմ թեմային, թեմայի շրջանակներում օրենքի կոնկրետ նախագծի մեջ նշվում է, որ հավատարմագրումը կարող է դադարեցնել նաև պետական մարմնի կողմից։ Սա կոնկրետ հավատարմագրվել չհավատարմագրվելը ես կրկնեցի սկզբունքային կարևորությունը իրավական տեսակետից, դա լրատվամիջոցի իրավունքն է։ Սա կոնկրետ, այստեղ իրավաբաններ գուցե կլինեն և իրենք կարող են փաստել, որ այսպիսի բան սահմանելու իրավունք չունի պետական մարմինը, և ինչ վերաբերում է կոնկրետ հատկապես կարգու կանոնի մասով, այստեղ չկա այդպիսի հստակ սահմանում, եթե իրենք նշում են, որ պետական մարմնի կողմից կարգու կանոնի խախտման հիմքով իրանք իրավունք ունեն դադարեցնել լրագրողի հավատարմագրումը, դա արդեն ստացվում է իրավախախտման երևույթ։ Իրավախախտման երևույթի հետ մենք սկզբունքորեն գործում ենք, իսկ դեր այդ տեսակի վարույթները ուրիշ կերպ են քնվում, ուրիշ ընթացակարգով են քնվում։ Եթե լրագրողի հավատարմագրումը դադարեցվում է լրատվամիջոցի կողմից, դա տեղի չի ունենում ինչ-որ մի անպայմանային իրավախախտման հիմքով։ Լրատվամիջոցը քննում է և կարող է դադարեցնել կամ չդադարեցնել լրագրողի հավատարմագրումը, բայց եթե պետական մարմինը նշում է, որ կարգ ու կանոնի, հատկապես սկզբունքորեն դնում է, որ կարգ ու կանոնի խախտման հիմքով ենք դադարեցնում, այստեղ իրավախախտման երևույթի շրջանակներում հարցը պետք է քնվի, հասկանանք ինչն է խնդիրը, որտեղ աշխատակարգը մեծ հաշվով ազգային ժողովի վերաբերելի է ազգային ժողովում աշխատող աշխատակիցներին, ոչ թե լրագրողներին։ Այդ իմաստով կոնկրետ կարգ ու կանոնների խախտման այդ երևույթները, որպես իրավախախտման երևույթ պետք է դա քնվի, որի ինչը որ չկա կոնկրետ սահմանված նախագծում, և այդ իմաստով մենք գրավոր առաջարկելու ենք, որպեսզի իրենք հետ վերցնեն նախագիծը։ Ես առաջարկում եմ, ուղղակի քննարկում եմ, որպեսզի անիմաստ չլինի, մենք վերջում ձևավորենք ինչ-որ առաջարկների մի խումբ, որ հասկանանք ինչպես ենք վարվում, որտեղ նույնիսկ կներեք, ասենք փողոցում անգամ երթևեկության կանոններ կան, որոնք որ հստակ են սահմանված, ազգային ժողովի կանոնները հստակ չեն, և ասենք ազգային ժողովի կառավարությունը հարցը պատասխանի ժամանակ պետական պահպանության ծառայության կողմից այլ կանոններ են գործում, իսկ հիմա օրինակ ավելի այսպես ազատական ռեժիմ է գործում, և այդ կանոնները հստակ չեն, մի օր փոխում են, ասում են լրագրողների մուտքը 06 կետից է, ազգային ժողովի շենք մտնելու մեկ այլ օր փոխում են, այսինքն անընդհատ փոփոխական կանոնների հետ մենք գործում ենք, և այս ոչ հստակությունը եւս թույլ չի տալի պետական մարմին այսպիսի բան սահմանելու։ Համեցեք, պան Մելիքյան, Թագու ջան, ես մի բան մոռացել եմ ասել, այս նախագծի մեջ ամենակարևոր կետից մեկը նաև ողոքարկման մեխանիզմն է, այսինքն ինչ ակտով է որոշում կայացվելու, աշխատակազմի ղեկավարն է որոշելու զրկել որոշմամբ, ԱԺ-ի նախագահը, հետո ո՞նց ենք ողոքարկելու, եթե վերադասությամբ անիմաստ է, այսինքն քաղաքական իշխանությունը եթե զրկել է, իրենց ղեկավարը չի վերակամի, եթե դատարանը, վարչական դատարան պետք է դիմենք, վարչական դատարանը այսօր էնպիսի ծանրաբեռնվածությամբ, այսօր մուտք անենք, երկու տարուց արդեն նոր հերթը կհասնի, այսինքն բան ա լինելու, այս ազգային ժողովի ու ծարված ա լինելու։ Եթե դուք հանդիպեք նախագծի հեղինակներին, խնդրում եմ այդ հարցն էլ հնչեցնել։ Շնորհակալություն, համեցեք, պան Մելիքյան։ Հենց այդ պայն զրկելու ասի, երի գնաստեի։ Ես չեմ ավարտել մագրվատը։ Բետ վերցնել են ճանապարհը։ Բարև ձեզ, ես ուզում եմ իմ խոսքը սկսել մի փոքր մեջբերումով։ Այն փոփոխությունները, որոնք որ իրականացվեցին անցած տարվա դեկտեմբերին, և դուք հիշում եք, որ խոսքը գնում էր չնույնականացվող աղբյուրների մասին և այլն, հենց այդ նույն փոփոխության մեջ այս կետն էր, ես ուզում կարդալ. Լրատվական գործնեություն իրականացնող լրագրողի հավատարմագրումը պետական մարմիններում ենթակա է մերժման, եթե լրատվական գործնեություն իրականացնողը չի կատարել սույն օրենքի 11-րդ հոդվածի կամ 12-րդ հոդվածի 2-րդ մասով նախատեսված պահանջները վերջակետ, և լրագրողի հավատարմագրման մերժման և հիշեք դադարեցման այլ հիմքերը
կարող են սահմանվել համապատասխան պետական մարմնում լրագրողների հավատարմագրման կարգով։ Այսինքն դեռ այն փոփոխությունների ժամանակ այս ռումբը դրված էր եւ տարօրինակ է, որ այն ժամանակ այս ակտիվ քննարկումը եւ ուրեմն ըմբոստությունը չեր երևում։ Անկեղծ ասեմ, իհարկե բոլորս էլ այն ժամանակ ավելի շատ կենտրոնացել էինք այդ չնույնականացվող աղբյուրների խնդրով եւ դա շատ ավելի լուրջ հարց էր իհարկե։ Ի դեպ ես ասեմ, որ դա էլ այդքան հեշտ չլուծվեց եւ բազմիցս մենք ասում էինք, որ սա պետք է հանել, առհասարակ օրենքի նախագիծն էինք շրջանառությունից առաջարկում, որ հանեին, բայց չենք կարողանում համոզել, միակ բանը, որ ստացվեց, դա այն էր, որ մենք պահանջեցինք, որ դա ուղարկվի Եվրոպայի խորհուրդ փորձաքննության։ Եվ միայն այնտեղից եկած բացասական եզրակացությունը թույլ տվեց, որպեսզի այդ չնույնականացվող աղբյուրների խնդիրը թեկուս այս ձևի լուծվի, որ բոլոր աղբյուրները օգտագործելի են, բոլորից կարող է լրագրողը օգտվել, միայն զանգվածային լրատվամիջոցը պետք է պատասխանատվություն կրի հրապարակված նյութի համար, ինչը արդեն համապատասխանում է միջազգային մոտեցումներին։ Հիմա ինչ վերաբերում է սա, փաստորեն այն ինչ որ անում են օրենքի հեղինակները, իրենք ուղղակի տեխնիկական շտկում են մտցնում, իրենք էլ երբ որ ընդունել են, չեն նկատել, որ դադարեցում նախատեսել են, բայց ով, երբ եւ ինչպես պետք է արի, դա չէին նախատեսել։ Այս դրույթի վերաբերյալ էլ ես գլխադասային հանձնաժողովում, երբ որ ասում եի այսքանը փոխեք, նույն չնույնականացվող աղբյուրները եւ այն եւ այն, այս նախադասությունը առաջարկում էի հանել, բայց այդպես էլ չհանեցին եւ շատ բարդ է առհասարակ բոլոր իշխանությունների հետ իհարկե բարդ եղել որևէ լուրջ փոփոխություն իրականացնել, բայց այս պարագայում հա կարող են լսել, բայց այդպես էլ գնում է եւ կարծում եմ, որ սա շատ վտանգավոր միտում է։ Իսկ ընդհանուր առմամբ եթե գնահատենք, սա այն շղթայի մի մասն է, որը որ սկսվել է, ասենք, մինիմում 1.5 տարի առաջ եւ բոլոր այն օրենսդրական փոփոխությունները, որոնք որ կատարվել են, ուրեմն վերջին տարի կեսվա ընթացքում, դրանք ռեգրեսիվ բնույթ ունեն։ Դա եւ վիրավորանքի եւ զրպարտության ուրեմն փոխհատուցման վերին շեմի եռապատկումն է, դա եւ վիրավորանքի մի մասի քրեականացումը, դա եւ ինֆորմացիայի տարբեր օրենքներով իհարկե մաչելիության բարդացումը։ Եվ այս առումով ես նաեւ պետք է ասեմ, որ վերջին ժամանակահատվածում 10 միջազգային փորձագետների հետ ես հարցազրույցներ եմ անցկացրել ռեգիոն կենտրոնի խնդրանքով եւ իհարկե անդրադարձա նաեւ այս հարցին։ Ինչպիսին է մոտեցումները առհասարակ եվրոպական երկրներում։ Չեմ ուզում Շվեդիայի եւ Դանիայի օրինակները բերեմ, որտեղ մեզանում չգիտես ինչի, բոլորը ասում են, կամ շատերը ասում են, որ մենք ոչ Շվեդիա ենք, ոչ Դանիա, եւ այդպես չի ստացվի մեզանում, բայց արևելյան Եվրոպայի երկրներում, արևելյան գործընկերության երկրների փորձը ցույց է տալիս, որ մերժման եւ դադարեցման ուրեմն մոտեցումը առհասարակ մի կողմ է դրվում։ Եվ միջազգային փորձագետները ինչ էին ասում, ասում էին պետական մարմինը պետք է չդիտարկի այդ հավատարմագրումը որպես աշխատանք տալ լրագրողին, ընդհանրապես ինքը հավատարմագրելով դուր է բացում, որպեսզի լրագրողը գնա եւ իր առաքելությունը կատարի։ Եվ բնականաբար եւ ՀԿ-ի ուրեմն փաստաթղթերում եւ Եվրոպայի խորհրդի փաստաթղթերում մերժումը ուրեմն միայն այն դեպքում է, երբ որ օրենքի այդ անհրաժեշտ տվյալները, օրենքով նախատեսված անհրաժեշտ տվյալները խմբագրությունը չի տրամադրել, ասենք հասցեն, խմբագիր եւ այլն եւ այլն։ Իսկ դադարեցումը առհասարակ որպես մոտեցում մի կողմ է դրված, առհասարակ դադարեցում եւ զրկում հասկացություն չկա, եւ պետությունը պետք է չորոշի, թե
լրագրողը, այս լրագրողը պետք է հավատարմագրվի, թե չէ, լրագրողը ինքը լրատվամիջոցը պետք է որոշի, այս պետական մարմինը մեզ հետաքրքիր է, մենք պետք է այդտեղ ունենանք լրագրող, թե չպետք է ունենանք։ Այսինքն մեծ հաշվով, երբ որ հնարավանդ այդ հարցազրույցներից հետո ես այս փոփոխությանը նայում, տեսնում ես, որ այստեղ որևէ աղերս չկա միջազգային և եվրոպական մոտեցումներին։ Եվ քանի որ այս շղթան իսկապես շատ երկար տևեց, և այն փորձերը, որոնք որ մենք անում ենք, որպիսի այդ ռեգրեսիվ գործընթացը կանխենք, ինչ որ մի ազդեցություն ունենանք եւ այլ, որպես կանոն արդյունքներ չի տալիս, մենք այլ կերպ ենք որոշել եւ մենք հանդիպումներ նախաձեռնեցինք այս վերջերս գլխադասային հանձնաժողովի, պրոֆիլային հանձնաժողովի նախագահի հետ, հետո հանդիպում տեղի ունեցավ նաեւ արտահայտության նախարարի մասնակցությամբ, մենք մեր այդ դժգոհությունները եւ բրդովմունքն էինք արտահայտում այդ առնչությամբ, որ չի կարելի այսպես վերստել փչացնել օրենսդրությունը և հանգիստ համարել, որ դու ժողովրդավարական ուրեմն ուղով ես գնում։ Եվ իրենք խոսք տվեցին, որ սրանից հետո բոլոր, ինչպես նախորդ իշխանություններն են ինչպես խոսք տվել, որ սրանից հետո որևէ օրենք, կարգի նախագիծ առանց ուրեմն մասնագիտական կառույցների հետ քննարկելու, առանց իրենց դիտողություններն ու առաջարկությունները հաշվի առնելու չի ընդունվի, ընդ որում մենք ասում ենք, ախար տենց չէ, որ դուք օրենքի նախագիծը վերստում եք, դնում եք իդրաֆտում կամ արդեն շրջանառության մեջ է, դուք էլ որոշել եք, որ ցանկացած դեպքում ընդունելու եք ու հանկարծ մի հատ կարծիք եք հարցնում, դա այդպես չի արվում, գաղափարի ծնվելու պարագայում է հենց պետք այդ քննարկել։ Եվ քանի որ մեր նախորդ տասնամյակների փորձը ցույց է տալիս, որ ցանկացած պայմանավորվածություն ցանկացած իշխանության հետ ուրեմն որևէ լուրջ հիմք չի ստանում և չի իրականացվում, մենք առաջարկեցինք բանը մեմորանդում ստորագրել, որ իրանք վերցնում են իրանց վրա այսպիսի պարտավորություններ, որ այսպիսի բան չեն կարի։ Կողմը լինելու է պրոֆիլային հանձնաժողովը, արտահայտության նախարարությունը և 10 լրագրողական կազմակերպություններ։ Սա է, որ փորձում ենք, այո, արդեն շատ երկար երևի խոսեցի, եթե հարցեր կլինեն սիրով կպատասխանեմ, բայց կարծում եմ, որ այս օրինագծի մասին խոսելիս պետք է հենց հիմքից դա ուրեմն վերածնել և առհասարակ այս մոտեցումից հրաժարվել, լրագրողի հավատարմագրման դադարեցում կամ զրկում պետք է չլինի մեր օրենսդրությանը, մեր օրենսդրության մեջ, եւ ես համոզված եմ, որ սա երկար ապրող բան չի։ Այո, ես ուզում էի հասկանալ ձեր առաջարկությունները, որ դուք ներկայացրել եք նաև այդ հանդիպման ժամանակ, որ լրագրողական, որ հանրույթի հետ եք քննարկել նաև դուք ինքներդ, և ուզում էի ձեզ նաև որպես լրագրող որոշակի առումով ներկայացնել դժգոհություն մեր լրագրողական համայնքից, որ դուք ինքներդ նպաստում եք նրան, որ լրագրողներին որոշակի առումով թիրախավորեն և նաև լրագրողներին ևս բաժանեն սևերի և սպիտակների։ Շնորհակալ եմ։ Ես կուզենայի ճշտեիք, թե ինչպես ենք նպաստում և ինչպես այդ թիրախավորումը տեղի ունենում, և բացի այդ նաև ես շատ կուզենայի, որպեսզի պատկերացնեք դուք, որ շատ հաճախ մեզանից փորձագիտական կարծիք են հարցնում և ոչ թե որևէ օրենսդրական նախագիծ և այլն և այլն, այն ինչ որ մենք պատրաստել ենք կամ ուզում ենք պատրաստել, իհարկե քննարկման առիթ է լինելու և քննարկման հիմք է լինելու, իսկ օրինակները կուզենայի լսել։ Նաև երկրորդ մասով կապված նաև ձեր գնահատականների հետ, լրագրողների գործունեության վերաբերյալ, ինչպես նաև ձեր ֆեյսբուքյան գրառումների հետ։
Ուրեմն ես իհարկե Facebook-յան գրառումների մեծ սիրահար չեմ, երևի նկատել եք, եւ այնտեղ ապրելին էլ ակտիվ չեմ, եւ Facebook-ը ես օգտագործում եմ տարբեր խմբերում քննարկումների համար, եւ անցած մեր քննարկմանը, երբ որ նախորդ նախագիծներ էին քննարկում, եւ ես այստեղ էի, ձեր տեղը նստած էր Սուզի Պադոյանը, եւ ես այնտեղ ստիպված եմ եղել մատնանշել, թե ինչպես է ինքը իր հերթին, այդ որ ասում եմ, լրագրողներին պետք է հավատարմագրել եւ դա ընդհանրապես պրոցեդուրա է, դուրը բացելու, դա չի նշանակում, որ դու երբ որ հյուր ես գնում եւ դուրը բացում են, հետո պետք է նստես եւ ֆոտո դնես սեղանի վրա, եւ ես Սյուզի Բադոյանին ստիպված էի մի շարք օրինակներ բերել, երբ որ ինքը խախտում է լրագրողական էթիկան եւ մարդկային էթիկան, եւ եթե դուք դրա մասին եք խոսում, ես կարող եմ այդ շարքը շարունակել այդ օրինակների, այդ թվում նաեւ ձեր պրակտիկայից։ Ես պիտի խնդրեմ բերեք օրինակը նաև իմ պրակտիկայից, որպեսզի մենք կարողանանք ավելի շոշափելի խոսել, ինչ վերաբերում է իմ գործընկերուն Սյուզի Բադոյանին, եթե դուք մարդկային գործոնը նշում եք, պիտի նաև առաջին հերթին նշեք, որ ավելի պատասխանատու անձիկ իշխանության ներկայացուցիչները նույն մարդկային գործոնի հետ կապված դրսևորում են այնպիսի վերաբերմունք իմ գործընկերուն նկատմամբ, թե որպես լրագրող, թե որպես կին, եւ դրանից հետո ես չեմ պատկերացնում, եթե այստեղ ձեզ վիրավորեն, դուք մարդկային առումով ձեզ ինչպես կպահեք։ Ես էլի խնդրում եմ մենք մնանք քննարկման տիրույթում։ Ես ասում եմ, որ այդ պարագայում մեկը մյուսին շատ լավ արժանի է, ինչպես եւ ձեր դիալոգը Ալեն Սիմոնյանի հետ Գորիս Սյունիկում։ Շատ շնորհակալություն, եկեք, հա, էլի այսօր այդ օրը չի։ Եթե ձեզ ինչ որ բան այդ էլիկը հետաքրքրի, կարող ենք մենք առանցքի զրուցել այդ թեմայով։ Ասեք, հա, շնորհակալություն։ Ես ուղղակի ուզում եմ մի դիտարկում անել, այս լրագրողների աշխատանքի սահմանափակումից ավելի շատ պետք է վիրավորվեն հենց պատգամավորները, որտեվ երբ մոտենում ես պատգամավորին, մի քանի տասնյակ պարզ այդ պետական պահպանության ծառայակից մոտենում են, քիչ են մնում ձեռքի հետ բռնեն, ու այն տպավորությունն է, երբ որ կենդանաբանական այգի ես գնում ու ասում են չի կարելի, չի կարելի, գնում ես կենդանաբանական այգի, երեխատ մոտենում է ճաղերին, ասում են չի կարելի, չմոտենակ, այդ տպավորությունն ընդամենը, ու պայուսակների մասին լրագրողների, որոնք որ ստուգվում են դուրս գալիս, շատ վիրավորական է, ես մի քանի անգամ դուրս չեմ եկել, մի քանի ժամ սպասել եմ, մինչև վերևից ասել են շարաթող գնա, էլի սենց բան չեն կանում, դա շատ սխալ բան է։ Ես ընդամենը Ամելիքյանին էի, ոչինչ, հա, պան Մելիքյանին, Եվրոպայի խորհուրդ, այսինքն իրավիճակի մասով կարող ենք նախորդ փորձը աչքի առաջ ունենալով Եվրոպայի խորհուրդ այս դեպքում ևս դիմենք, իհարկե, քանի որ առաջարկ եղավ ՍԴ-ը, հստակեցնենք, հա, որպեսզի դա ուղարկի փորձակնության, բայց քանի որ այլ միշտ ընդունել եմ, ես թույլ տվեք կարծիքները բոլորը արտահայտ են, վերջում իմի բերենք մեր այսօրվա հանդիպմանի բրև, արդյունք ինչ քայլեր ենք պատրաստվում անել, համեցեք Տիկին Սարգսյան։ Թույլ տվեք ես էլ տեղից, Նունե Սարգսյան, մեծ նախաձեռնությունների կենտրոն, շատ բաների հետ ինչ այսօր ասվեց եւ նշվեց, ես իհարկե համաձայն եմ, չեմ ուզում նշել մեկ առ մեկ, իհարկե այս օրենքը բավական թերի է եւ ինքն իր մեջ ներառում ամբողջական այդ քայլերի հետ ամբողջական քայլերը, որ պարզ լինի, թե ի վերջո ինչպես կարելի է բողոքարկել, ինչի մասին մենք խոսեցինք, եւ ի վերջո այս ամենը ինչին կարող է բերել, եւ ով է ինչի համար պատասխանատու, եւ որն է այն փաստաթուղթը, որը հիման վրա պետք է կամ տալ հավատարմագրումը, կամ այդ հավատարմագրումը վերցնել հետ։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես իմ կարծիքով հավատարմագրումը անախրանիզմ է ինչ որ իմաստով, եւ մոտեցումը դրա այդ կապված ինչի մասին խոսեց, ավելի շատ պետք է լինի խրախուսող, ավելի շատ հնարավորություն տրվող, քան թե արգելափակող, ցավոք սրտի այդ արգելափակման արգելքի ընդհանրապես գաղափարախոսություն շատ հաճախ մեր բոլոր շատ օրինագծերի մեջ դրվում է, սրա մասին խոսեցին գործընկերը Աշոտ Մելիքյան, ես ուզում եմ ընդհանրապես մի բան ասել, վերջերս շատ են մտահոգված եւ կառավարությունը եւ ազգային ժողովը եւ իհարկե մենք բոլորս տարբեր ձևերով ինքնակարգավորման տարբեր դրույթներով, եւ այստեղ մենք պետք է իհարկե խուսափենք, որպեսզի ինքնակարգավորումը կարգավորման փոխարեն օգտագործվի, բայց այստեղ կան հարցեր մասնավորապես, եւ միգուցե սա հենց այս
օրինագծից մի քիչ դուրս է, բայց միգուցե լուծումներից մեկն է, որի մասին մենք բազմիցս խոսել ենք։ Ինքնակարգավորումը պետք է դառնա այստեղ մեխանիզմներից մեկը, որով կարելի է եւ հավատարմագրումը ապահովել եւ դրա հետ կապված բոլոր խնդիրները եւ հարցերը լուծել, բայց սա պետք է լուծվի անպայման լրագրողական ընդհանուր համայնքի կողմից, համագործակցելով ինչ որ դեպքում կառավարության, ինչ որ դեպքում ազգային ժողովի հետ, ինչքան էլ դա բարդ չի մեր ներքին անվստահության պայմաններում, եւ նույնիսկ այս քննարկումների ժամանակ մենք տեսնում ենք այդ անվստահությունը, որը ոչ մի ձևով չի նպաստում, ոչ մի ձևով չի նպաստում ոչ լրագրողների աշխատանքին, ոչ մեր օրենսդրական դաշտի ապահովման։ Շատ բարդ է, ես հասկանում եմ, որ մենք անցել ենք ծանր ժամանակներ նաև, ասենք, ինֆորմացիայի ամբողջ դաշտի խեղաթուրման հետ կապված, լրագրողների տարբեր կարծիքների հետ, ձեր ասած սև, սպիտակ եւ այլն, որ ես չեմ ընդունում ընդհանրապես, բայց ամեն դեպքում մեզ պետք է, որպեսզի մենք կարողանանք երկխոսության միջոցով այս դեպքում լրագրողական համայնք, որը քաղաքացիական հասարակության շատ կարևոր մասն է, եւ պետական մարմիններ, այդ թվում ոպոզիցիա եւ այլ, որպիսի գանք ինչ որ մի փաստաթղթերի, որոնք կընդունվեն երկու կողմի միջոցով, միգուցե կդառնան ինքնակարգավորման, ասենք, մեխանիզմներից մեկը, եւ լրագրողները կհամաձայնվեն են քայլերի հետ, որոնք ընդունվում են։ Սա օթից վերծրած բան չի, այլի միջազգային պրակտիկա է, որը տարբեր տեղերում գիտարում։ Շնորհակալ։ Շնորհակալ ցին Տիկին Սարգսյան, համեցեք բան կարող։ Հարց, հա, ներողություն, եթե հարց է Տիկին Սարգսյանին ուղված։ Հա։ Տիկին Սարգսյան, տեսեք, դուք նշեցիք ներողություն, էլի, որ չեմ կարողանում ձեզ նայել, որտեղ ձայնը չի լսվի։ Տեսեք, դուք էլ միաժամանակ մասնակից էիք կառավարության կամ գոնե իշխանության լրագրողների դեմ իրականացվող կոնկրետ ԶԼՄ-ների սահմանափակումների, իրականացնում էիք մի ծրագիր, որի արդյունքում բազմաթիվ ԶԼՄ-ներ հայտնվեցին լրջագույն խնդրի առաջ, եւ հիմա ինչ կապ ուներ կառավարությունն այդ ծրագրի հետ։ Ես հասկանում եմ, որ դուք Facebook-ի երրորդ կողմի ֆակտ-չեքի մասին եք ասում։ Մենք հիմա դրա մասին չենք խոսում, ես ձեզ հրավիրում եմ առանձին դրա մասին քննարկումների, ԶԼՄ-ների քննարկումների, որոնց առաջընթոտվում են լրագրողների աշխատանքը, եւ հետևաբար այստեղ, երբ որ հիմա դուք խոսում եք լրագրողների պաշտպանությունից, մեղմ ասած հակադրություն է առաջանում նախկինում ձեր գործունեության վերաբերյալ։ Եթե դուք լավ չգիտեք մեր գործունեությունը, ես դες հրավիրում եմ գալ եւ մենք քննարկենք, ինձ թվում է սրա մասին չի խոսում։ Ես առաջարկում եմ ամեն դեպքում մենք պատրաստ ենք ես քննարկում առանձին տալ։ Այս պահին գոնե մնանք մեր քննարկման տիրույթում, ես հետո ամփոփիչ խոսք կասեմ, հուսամ որ բոլորիդ կողմից ընդունել ինչ որ կետեր կարողանանք։ Պարոն Նավասարդյան, պարոն Կարապետյանը հերթագրված էր, համեցեք։ Շնորհակալություն, ես շատ կարճ կլինեմ։ Ես Հակոբ Կարապետյանն եմ, փաստերի ստուգման հարթակի գլխավոր խմբագիր, անկեղծ ասած խոսելու որոշումը ծագեց Տիկին Սարգսյանի այն հայտարարությունից, մտքից հետո, երբ ասվեց, որ հավատարմագրումը անախրոնիզմ է, ուզում եմ միանալ այդ կարծիքին, որովհետև նախ մենք պրակտիկայում գիտենք, ես կարող եմ իմ նախընթաց աշխատանքի փորձից ասել, որ Երևանի քաղաքապետարանում 18 թվականից հանվեց հավատարմագրման ինստիտուտը առհասարակ, և ուղղակի լրագրողները իրենց անձը հաստատող կամ իրենց լրագրողական գործունեության զբաղվելու փաստը անգամ պրեսքարտի արկայությունը չէ, այլ որևէ կերպ իրենց լրագրողական գործունեությամբ զբաղվելու փաստը հաստատելու դեպքում կարող էին մուտք գործել քաղաքապետարան և լուսաբանել ավականու նիստերը և կամ այլ իրենց հետաքրքիր իրադարձություն։ Բնականաբար ազգային ժողովը, թեև քաղաքապետարանի շենքը նույնպես պետական պահպանության տակ է գտնվում, հա, ենթադրում եմ, մանրամասն տեղյակ չեմ, որ ազգային ժողովը այդ առումով որոշակի ուրիշ կարգավիճակ կամ առանձնահատկություններ ունի, բայց այ ամեն դեպքում, եթե հավատարմագրման հիմնական, եթե ոչ միակ
իմաստը, էությունը ֆիզիկական անվտանգությունն ապահովելն է, ապա այդ ֆիզիկական անվտանգությունը շատ հնարավոր է ապահովել սարքերով համապատասխան, եւ իսկ անձի իդենտիֆիկացիան ելի առանց հավատարմագրի շատ հանգիստ հնարավոր է անել, առավել մանավանդ հնարավոր է անել online միջոցով։ Իհարկե շատ ցավալի է, որ օրենքի նախագծի հեղինակները ներկա չեն, այստեղ կարծում եմ շատ ավելի շահագրգիռ եւ արդյունավետ քննարկում կլիներ այդ դեպքում։ Օրենքը այն տեսքով, որ նախագիծը այն տեսքով, որով մեր սեղանին դրված է, իսկապես որևէ հիմնավորում չունի եւ այստեղ այդ սահմանափակումը որևէ կերպ փաստարկված չէ, եւ եթե նախագծի հեղինակները իսկապես ուզում են, հա, ելնելով ավելի լավ, ավելի բարվոք պայմաններ ստեղծելու կանխավարկածից են դուրս գալիս եւ ոչ թե ուղակի սահմանափակումներ մտցնելու, կարծում եմ այդ հիմնավորումները պետք է ներկայացվեն, եւ ներկայացվելու դեպքում, եթե պետք է ընդունվեն այնուամենայնիվ սահմանափակումները, այդ դեպքում առնվազն գոնե պետք է հանվեն նախորդ տարվա օգոստոսին մցված սահմանափակումները տեղաշարժի, որտեվ այդ դեպքում տրամաբանությունը ընդհանրապես վերաբերում է, այսինքն եթե դու մշակում ես ինչ-որ վարկագծի մոդել, որից դուրս գործողությունների դեպքում լրագրողը զրկվելու է հավատարմագրումից, ուրեմն տեղաշարժի սահմանափակումները ևս պետք է դուրս գան։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Տիկին Սարգսյան, դուք հարց ունեիք։ Ահա, համեցեք։ Շնորհակալություն Տիկին Թոմասյան, նախ շնորհակալություն քննարկումը կազմակերպելու եւ հրավերի համար։ Մի դիտարկում ունեմ եւ ուզում եմ, որ դուք այդ ձեր եզրափակիչ խոսքումը անդրադառնաք դրան։ Իհարկե, այս քննարկումը շատ լավ է, անհրաժեշտ է, բայց ներկա չեմ ոչ նախագծի հեղինակները, ոչ էլ ընդդիմադիր թե խմբակցությունների ներկայացուցիչներ։ Դե հիմա ես դրան եմ ուզում անդրադառնամ։ Տիկին Թոմասյան, նման քննարկումներ կարելի անընդհատ կազմակերպել եւ ես վստահ եմ, որ դուք պատրաստ եք դրան, բայց ինչքանով է արդյունավետությունը, եթե այսօր այն մարդիկ, ովքեր կոպիտ ասած պետք է զարկ տան այս գործընթացին, եւ այն մարդիկ, ովքեր մանդատ ունեն այսօր ինչ որ կերպ այս գործընթացը կանխելու, չեն ներկայանում, իրենց խոսքը չեն ասում եւ մեզ հնարավորություն չեն ընձեռում իրենց հարցեր ուղղելու։ Եվ հարգելի լրագրողներ, սա 8-րդ գումարման ազգային ժողովն է, որտեղ աննախադեպ թվով, ինձ թվում է նախկինում չի եղել, ներկայացված են այնքան լրագրողներ, ձեր նախկին գործընկերները, երբեք ոչ մի գումարման ազգային ժողով չի ունեցել այս թվով պատգամավորներ, որոնք նախկինում եղել են լրագրողներ, թե իշխող ուժից, թե ընդդիմադիր ուժից։ Ինչ է պատահել, մտածում եմ, որ այդ պատգամավորական մանդատը մշտական բնույթ կրող երևույթ է, երբեք էլ իրենք հետ դարձ չեն ունենալու իրենց նախկին և հիմնական մասնագիտությանը, նրանք պետք է ներկայացված լինեն, որպեսզի մենք կարողանանք հարցեր ուղղել և քննարկումը ունենա արդյունավետություն, թե չէ այսպես լրագրողները, այսպես ասած, սրտացավ ժուրնալիստների միությունում ամեն օր կարող են քննարկում կազմակերպել։ Եվ ես կխնդրեի Տիկին Թոմասյան, այո, բացի ձեզանից, ի պաշտոն է որպես հանձնաժողովի նախագահ և պատգամավոր, ես այսօր այստեղ ոչ մի պատգամավոր չտեսա։ Եվ եթե հնարավոր է, ես կուզեմ, որ վերջում դուք ձեր գնահատականը այս հարցի շուրջ հնչեցնեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, համեցեք Տիկին Մանուկյան, և դուք Կամփոփիչ Պանոս։ Եվ Տիկին Սարգսյան, որպես ձեր մտահոգության շարունակություն, հա, առավել մտահոգիչ է, երբ նախագիծը ներկայացնում է անձ, որը եղել է նախկին լրագրող, այսինքն թիկունքից հարվածում են նախկին գործընկերները։ Ավելի ցավալի է, երբ որ ընդհանրապես լրագրության հետ կապ չունեցող անձն է նախագիծ մշակում, այսինքն երկրորդ անձը ընդհանրապես լրագրության հետ կապ չունի եւ եկել այսօր լրագրողների հավատարմագրման չհավատարմագրման հարց է այսպես բարձրացնում։ Այստեղ առավել մտահոգիչ այն հանգամանքը ինձ համար կոնկրետ, որ իրենց համար ճշմարտությունը լսել միշտ բարդ է, բայց պետք է սովորեն հայլու մեջ նայել եւ որևէ մեկին չմեղադրել, որովհետեւ հայլու մեջ իրենք են երևում։ Եվ նշվեց այն մասին, որ սա փուլ առ փուլ տեղ ունեցող գործընթաց է եղել, այո, հասկանալով, որ լրագրողներից չեն կարողանում տեղեկատվության աղբյուր բացահայտել,
ստացելով, որ լրագրողներին նախաքննական մարմիններ հասցնելով, ցուցմունքներ վերցնելով, լրագրողների հեռախոսային խոսակցությունները վերցանելով, դատարաններ, բազմաթիվ դատական հայցեր ունենք, բազմաթիվ, ամեն օր ստանում ենք ծանոթություններ աղբյուրի բացահայտման, այսինքն ամեն ինչ անեն, լրագրողը նյութ չգրի, ամեն ինչ անեն, լրագրողին սահմանափակեն, վախեցնեն, փորձերն անցան ապարդյուն, հիմա էլ այս գործընթացներ չի ստացվելու և հորդոր իրենց հեռու մնացեք լրագրողներից, ընդամենը սա, շնորհակալություն։ Շնորհակալություն, համեցեք պան Նովասարդյան, բայց կխնդրեմ դուք էստեղից էլի։ Շնորհակալություն, քանի որ իմ գործընկերներ Աշոտ Մելիքյանը եւ Նունե Սարգսյանը հիմնականում ասացին, ինչ ես էլ պետք է կրկնեի, միայն որպես ավելում մի քանի սկզբունքային մոտեցում, որ ունի մեր կազմակերպությունը, առաջինը, ես համարում եմ, որ ընդհանրապես քիչ թե շատ մանրամասն կարգավորում օրենքում հավատարմագրության հետ կապված չպետք է լինի։ Ուղղակի հավատարմագրումը կարող է արձանագրվել օրենքում որպես գործող ինստիտուտ մի քանի պարզաբանումներով, իսկ ինքը հավատարմագրումը պետական մարմիններում պետք է միայն կարգերով լինի, և քանի որ պետական մարմինների բնույթը տարբեր է, չի կարող լինել ընդհանուր սկզբունքներ, չեն կարող լինել ընդհանուր սկզբունքներ և ընդհանուր կարգեր բոլոր պետական մարմինների համար։ Ինչ վերաբերում է ընդհանրապես հավատարմագրմանը պետական մարմիններում, ես կարծում եմ, որ որքան էլ անախրոնիզմ է հավատարմագրումը, բայց կա մեկ պետական մարմին ըստ իս, որտեղ հավատարմագրումը կարող է լինել, որևէ այլ պետական մարմին ես դրա նպատակահարմարությունը եւ իմաստը չեմ տեսնում, դա ազգային ժողովն է, հաշվի առնելով իր գործնեության առանձնահատկություններից, հատուկ պահպանման ռեժիմից եւ այլն եւ այլն, հաշվի առնելով, որ այստեղ ամենօրյա համարյա կարելի ասել աշխատանք է տեղի ունենում, և առանց հավատարմագրման տեխնիկապես լրագրողի մուտքը, իր հանդիպումները և այլն նիստերի ոսաբանումը շատ դժվար կլինի կազմակերպել։ Այսինքն մենք պետք է խոսենք առաջին հերթին այն կարգի մասին, որը հավատարմագրման համար կարող է լինել հենց ազգային ժողովում, մնացած պետական մարմիներում կրկնեմ, դրա իմաստը չեմ տեսնում։ Ինչ վերաբերում է կարգին ազգային ժողովի հետ կապված, ես կողմնակից եմ միանշանակ այստեղ հնարավորինս ինքնակարգավորման մեխանիզմները ներառել, և կարգը պետք է գոնե երկխոսության միջոցով ազգային ժողովի աշխատակազմի և որակրողների միջև ձևավորվի, ինչպես նաև կարգի խախտման համար պատժամիջոցները, եթե կարելի ասել, կամ միջոցները պետք է նույնպես համաձայնեցված լինեն լրագրողների և աշխատակազմի միջև, և լրագրողները պետք է, որոնք այստեղ համատարմագրված են, ըստ իս պետք է իրենց շարքերից ընտրեն այն կառույցը, այն մարմինը, որը զբաղվելու է կարգի խախտման հետ կապված բոլոր հետևություններով։ Դրա հետ զուգահեռ, քանի որ մենք այստեղ ունենք հիմնականում երկու կողմ, որոնք աշխատում են ազգային ժողովում, ոչ թե կան տերեր և կան հյուրեր, և լրագրողները և պատգամավորները այստեղ աշխատում են, և ամեն մեկը ունի իր կարևորագույն գործառույթը հանրային շահերից ելնելով, այսինքն դա նշանակում է, որ պարտավորություններ կարգը պահպանելու և հաղորդակցությունը պահպանելու առումով պետք է ունենան ոչ միայն լրագրողները, այլ նաև պատգամավորները, և այստեղ, եթե մենք խոսում ենք ընդհանրապես էթիկայի կանոնների պահպանման մասին, միայն միակողմանի այդ գործը չի կարող լինել, և պարտադիր զուգահեռաբար պետք է լուծվի ազգային ժողովում էթիկայի հանձնաժողովի աշխատանքի հարցը, որը մենք երևի մեր հայտարարություններից ամեն 70 կամ 80%-ում նշում ենք, եթե կապված է դա ինչ-որ միջադեպերի հետ ազգային ժողովում։ Եթե միայն մի կողմը ունենա պարտավորություններ, մենք ունենանք բազմաթիվ միջադեպեր, որոնց ականատեսը լինում ենք ցավոք շատ հաճախ, և եթե այդ երկուստեք համակարգը աշխատի, մենք երևի կկարողանանք ինչ-որ բաների հասնել, և հենց այդ մոտեցմամբ մենք պատրաստվում ենք գործել այն երկխոսության շրջանակներում, որի մասին կարճ պատմեց Մելիքյանը։
Շնորհակալություն։ Անշուշտ։ Եթե կապված է թեմայի հետ։ Թեմայի հետ է կապված։ Ես ուզում եի հարցնել ձեր առկա այս մտահոգությունները, որոնց մասին բարձրաձայնեցի, կամ գոնե առաջարկների վերաբերյալ, փորձել եք հա կապնվել նախագծի հեղինակների հետ, ներկայացնել իրենց ձեր դիրքորոշումը որպես լրագրողական կազմակերպություններ։ Շնորհակալություն։ Նախորդ նախագծի հետ, որը հիմքն է խնդիրների, ես չեմ համարում, որ խնդիրը առաջացել է հիմա։ Խնդիրը առաջացել է, ինչպես արդեն նշվեց, դեկտեմբերին ընթոված փոփոխություններում։ Սա ընդամենը դրա տեխնիկական շարունակությունն է, որտեվ եթե ներկայացվում են պահանջներ հավատարմագրման համար օրենքով, ապա օրենքը նաև պետք է նախատեսի այդ պահանջների խախտման հետևանքներ։ Եվ եթե նշված են նախորդ փոփոխություններով դադարեցման հնարավորություններ, ուրեմն պետք է լինի նաև դադարեցման մեխանիզմ։ Հակառակ դեպքում օրենքը իր իմաստը կորցնում է։ Այսինքն խնդիրը նրանում է, որ ի սկզբանե մոտեցումը սխալ էր, և դրա մասին երևի մենք խոսել ենք հեղինակների հետ սկսած 2021 թվականի երևի հունվարից կամ փետրվարից, և բավականին հաճախ էինք խոսում, բայց ցավոք մեր առաջարկները տեղ չէին հասնում։ Ինչ վերաբերում է այս վերջին նախագծին, իմ նշված մոտեցումները, որ ի սկզբանե ամբողջ վերաբերմունքը այս խնդրին և ամբողջ կարգավորումը պետք է փոխվի, և դրանից հեղինակները այդ իմ և մեր կազմակերպության տեսակետին ծանոթ են հեղինակները, բայց որոշել են առաջ գնալ առանց վերադառնալու դեկտեմբերին ընդունված օրենքին, կամ միգուցե կվերադառնա, ես չգիտեմ։ Ամեն դեպքում մենք դա պնդելու ենք։ Իսկ քանի որ այդ իրենց, ասենք, կարգու կանոնի խախտում արձանագրելու պանջին դրագրողը իրավունք չունի տեսաձայնագրում իրականացնել, հաստատի միայն որպես ապացույց մնում են ազգային ժողովի տեսագրող սարքերը, հետևաբար ստացվում է, որ պետական մարմինը ինչին պարտավորություն պետք է ունենա, եթե ինքը նշում է, որ կոնկրետ կարգու կանոնի խախտման հիմքով դադարեցնում են հավատարմագրում, ինքը պետք է պարտավորություն ունենա օրենքով սահմանված, որ տալու է դրանագրելու ապացույցները։ Օգոստոսի 2-ի օրինակով նախադեպային կարող ենք ասել, որ բանսարկության շատ հետքեր եղան, ու ոչ մի ապացույց լրատվական կողմին լրատվադաշտի ներկայացուցիչները իրեն չեն տրամադրել։ Շնորհակալություն։ Գրավոր դիմել են, չեն ներկայացրել, և այդ բանսարկության հետքերը կան, էթիկայի հանրային ժողովի իրավասին որքանով են դրա այդ համընթին, որ Հա, մի քիչ այլ թեմայի մեջ գնացիք, բայց ես հատուկ շեշտեցի, որ ազգային ժողովում պատգամավորների աշխատակազմի և լրագրողների միջև հարաբերությունները հենց իրենք պետք է լուծեն, այստեղ այլ գործող և որոշում կայացնող կառույց չպետք է աշխատի, արդեն ընդունված որոշումների ապահովումը այլ բան, բայց մեր մոտ, այո, դուք ճիշտ եք, մի պրակտիկա ձևորվեց, և անվտանգության ծառայողները ընդունում էին որոշումներ և կարգավորում էին իրավիճակը առանց ունենալու համապատասխան լիազորություններ։ Այսինքն նրանց թեման պիտի ընդհանրապես դուրս գա, երբ որ մենք հավատարմագրման և հավատարմագրման կարգի մասին ենք խոսում, նաև տեղաշարժի ընթացքում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Ավասարդյան։ Շնորհակալ եմ, հարգելի ներկաներ։ Ես ուզում եմ ամփոփել այսօրվա մեր հանդիպումը և արձանագրել մի քանի իրողություն։ Նախ, այս հանդիպումը կայացավ լրագրողների խնդրանքով, և ցավով պիտի արձանագրեմ, որ լրագրողներից շատեր, ովքեր որ խնդրում են այս հանդիպումը կայանա, չեկան։ Սա պիտի առաջին հերթին արձանագրենք, որովհետև ես կարծում եմ, որ պահանջատիրությունը ենթադրում է նաև պատասխանատվություն, ու եթե այդ պահանջատիրությանը գալիս է ընդառաջ պատրաստակամությունը, գոնե առնվազն պետք էր պատասխանատվություն։ Ինչ վերաբերում է պատգամավորների մասնակցությանը, ես ուզում եմ արձանագրել, որ պատգամավորները հանձնաժողովների նիստերում, եթե չկա պարտադիր ներկայության բաղադրիչը, որ հետո հաշվարկվելու է որպես բացակայություն այդ
այդ հանձնաժողովի նիստից, ապա մեծամասամբ պասիվություն է նկատվում կամ բոլոր դեպքերում է այդպես լինում։ Հետևաբար առաջին անգամ չէ, որ մենք արձանագրում ենք, որ մեր երկրի կարևորագույն թեմաների շոշափումները, գոնե ես նախաձեռնել եմ աշխատանքային քննարկում հանձնաժողովի նախագահի մակարդակով, բայց պատգամավորների մասնակցության ակտիվությունը այնքան գոհացուցիչ չի եղել, բայց իհարկե այսպեսին էլ չի եղել պատկերը։ Հաջորդը, մենք շատ խոսեցինք այստեղ, որ էթիկայի նորմերը պետք է երկկողմանի պահպանվեն, բնականաբար այսօր բոլորս էլ լրատվական դաշտի հետ ունենք առնչություններ, իմ նախկին գործունեությունից ելնելով կարող եմ ինձ թույլ տալ ասել, որ այո, լրագրողների մեջ էլ կան մարդիկ, ովքեր որ խնդիր են առաջացնում, ու այդ մարդիկ առաջացնում են նաև նման օրենսդրական նախաձեռնություններ բերելու անհրաժեշտություն, ու դրանով փորձում են կուլիսներում հիմնավորել, որ այս դեպքերը մենք կանխելու համար ենք բերում տվյալ նախաձեռնությունը։ Եվ ես կարծում եմ, որ մենք պիտի իրականության աչքերին ուղիղ նայենք, և էթիկայի նորմերի մասին, երբ որ խոսում ենք, երևի թե յուրաքանչյուր խմբագրություն պիտի իր վրա պարտավորություն վերցնի, ինքը իր համար մշակի, հրապարակի այն էթիկայի կանոնները, որոնք իրենք ինքնակամ հետևելու են, և հենց իրենցից կարողանա պետական գերատեսչությունը պահպանել իրենց կողմից մշակված էթիկայի կանոնների պահպանում։ Ես ելքերից մեկը սա եմ տեսնում, որ կարող ենք, և սա ինքնակարգավորման, կարծում եմ, լավագույն միջոց է, որ խնդիրը կարգավորվի հենց լրագրողական դաշտում, և որևէ մեկը մահակ չունենա որևէ լրագրողին հավատարմագրումից զրկելու սպառնալիքով պատժել։ Եղել է որևէ միջադեպ, կարող է պետական գերատեսչությունը դիմել խմբագրություն, ասել ձեր էթիկայի նորմերին համապատասխան այս ձեր լրագրողը իրականացրել է քայլեր, որոնք որ խախտում են հենց ձեր կողմից հրճակված կանոնները, հետևաբար մենք առաջարկում ենք իրեն զրկել հավատարմագրումից, հետո թող խմբագրությունը որոշի ինքը զրկելու է թե չի զրկելու, սա կարող է լինել քննարկման տարբերակներից մեկը։ Եվ որպես այսօրվա ամփոփում ես առաջարկում եմ մի ստորագրահավաք կազմակերպենք և դիմենք պատգամավորներին, ովքեր որ նախաձեռնության հեղինակն են, և նաև ժորնալիստների միության օրինակով դիմել նաև կառավարությանը, խնդրելով կառավարությունից տալ բացասական եզրակացություն, իսկ նախագծի հեղինակներից խնդրենք, որպիսի իրենք հետ քաշեն այս նախագիծը, քանի որ այն բացառապես իրավազուրկ և հիմնազուրկ է։ Մեկ նախադասությամբ նախագիծ ներկայացնելը այսքան զգուշավոր և այսքան նուրբ թեմայի մասով, ես կարծում եմ, որ բացարձակ անընդունելի է, և առավելևս, որ մենք նորից բախվում ենք լսելիության խնդրին, լրագրողական հանրույթը տեղյակ չէ իրեն վերապահվող, իրեն վերագրվող օրենքների մասին, քննարկումները նախապես իր հետ չեն արվում, և դա շատ վատ և շատ արատավոր պրակտիկա է, որը որ շարունակաբար մենք արձանագրում ենք։ Եվ նաև կարող ենք իհարկե օգտվել պարոն Մելիքյանի ասած Եվրախորհրդի փորձագիտական կարծիքից, և ես վստահ եմ, որ այնտեղ չի լինելու դրական որևէ գնահատական այս նախագծի մասին, և սա կարող է լրացուցիչ մեր ձեռքին լինել փաստարկ, որ չի կարելի ընդունել օրենքներ, որոնք որ չեն քննարկվում մասնագիտական հանրության հետ։ Եվ ուզում եմ նաև մի կարևոր ներողություն, կարևոր փաստարկի վրա ուշադրություն դարձնենք։ Մենք բոլորս ասում ենք, որ օրինակ հավատարմագրումից կարող են զրկել էթիկայի նորմերը խախտելու համար, բայց օրենքում մենք այդպիսի կոնկրետ հստակ ձևակերպում չունենք, թե որ դեպքում պիտի զրկվի։ Ուղղակի հնարավորություն է տրված պետական գերատեսչությանը զրկելու լրագրողին հավատարմագրումից, բայց հիմքերը բացակայում են, և հենց այդ հիմքերն են, որ ինչպես ասում են, շանգլուխը թաղված է այդտեղ։ Եվ ուզում եմ ասել, որ այսօրվա դրությամբ, երբ որ կանոն ազգային ժողովում լրագրողների տեղաշարժը ակնհայտորեն խոչընդոտվում է հատկապես նիստերի օրերին, այդ օրերին դուք երբեք չեք տեսնի որևէ լրագրողի իշխանական խմբակցության միջանցքում, բոլոր լրագրողները ընդդիմադիր խմբակցությունների դռների մոտ են, սա մեծագույն խայտառակություն է և մեծագույն գնահատական հենց այս վերաբերմունքի, որ իշխանությունը չի ուզում շփվել լրագրողների հետ, լրագրողները իրենց համար մերժելի են, և այն, որ Սևակ Վարդումյանը հիշատակեց, որ լրագրողի իշխանությունը եկել է իշխանության և շատ լրագրողներ ոգևորված են եղել, այդ թվում նաև ես, թույլ տվեք ասել, ես էլ հավատում էի, որ հաստատ լրատվամիջոցների համար որևէ խնդիր չի առաջանալու, բայց մենք արձանագրեցինք ճիշտ հակառակը։ Եվ նաև ինչ վերաբերում է էթիկայի հանձնաժողովին, Վահագն Ալեքսանյանի հայտնի հայտարարությունից հետո լրագրողական ողջամքարության մասին, կարելի ասել,
մեր խմբակցություն ես նախաձեռնել եմ էթիկայի հանձնաժողովի ձևավորում, ուղղակի դա երկար գործընթաց է, մինչև գաշրջանառությունը հասնի այն փուլին, որ պետք է արդեն քննարկվի, մի խոսքով ամիսներ կտևի, բայց ուզում եմ տեղեկացնել, որ գործընթացի մեկնարկը տրված է և կարճ առաջիկայում մենք կունենանք հուսամ, եթե իշխանությունը ընդառաջի, որովհետև եթե իշխանությունը որոշի մերժել, մենք նաև չենք ունենա էթիկայի հանձնաժողով։ Սա ևս պետք է խորհրդանական մեծամասնության քվեարկության արդյունքում ձևավորվի, իսկ այն քայլերը, որոնք որ հնարավոր էր իրականացնել, մենք փորձել ենք իրականացնել, բայց ես կարծում եմ, որ այս դեպքում մենք պետք է երկու կողմի համար ընդունելի տարբերակ գտնենք և լրագրողական էթիկայի պահպանումը հենց լրագրողների կողմից լինի ոսկե կանոն։ Սա ինձ համար նաև արդեն որպես պատգամավոր եմ ասում, մի քիչ մյուս կողմից նայելով լրագրողների աշխատանքը, ես շատ շնորհակալ եմ այս հրավերը ընդունելու համար և հուսամ, որ մեզ կհաջողվի առնվազն այս նախաձեռնության ընդունումը խափանել։ Շնորհակալություն։